Վայ։ Շարունակում ենք բացել ամանորյա բոքսերը։ Այսօր բացելու ենք Ատմարտինայից այսպիսի հետաքրքիր բոքս, ֆիքսիկներով բոքս ու նախորդ հոլովակից ձեզ արդեն ծանոթ Չիպսելա 3D-ի բոքսը։ Եկեք սկսենք հենց սրանից, որովհետև սրա մեջ ուղղակի ուզում եմ տեսնել նվերը նույնն է, թե տարբեր են։ Բացում ենք։ Մեսին։ Ինքն էլ է շատ գիժ, բայց ինքը արդեն գնդակ ունի։ Փորձեք հենց հիմա կադրի մեջ գտնել նախորդ հոլովակի Ռոնալդոյին։ Եթե ստացվեց, շնորհավորում եմ ու Մեսին տանում ենք, կախում ենք Ռոնալդոյի կողքը։ Երկու անբաժան ֆուտբոլիստները։ Ու մնացածը ոնց որ թե նույնն է, ինչ որ նախորդ բոքսի մեջ։ Շարունակում ենք, եկեք բացենք ֆիքսիկները։ Շատ հեշտ ու գեղեցիկ բացվեց։ Սրա արժեքը 990 դրամ էր, եթե չեմ սխալվում։ Ներսում կա այսպիսի պեչենի, այսպիսի կոնֆետ, հատ էլ կոնֆետ, մարմելադ, զեստ չէր, ինչ էր, մեղու, կոնֆետ, մարմելադ, կոնֆետ ու բատոնչիկ։ Գուլիվեր, չէ, գիգանտ։ Լավ։ Այս բոքսը կգնահատեմ 10-ից 5, որովհետև ինչ որ հետաքրքիր բան չկար։ Եթե օրինակ ֆիքսիկներից ինչ որ խաղալիքներ լիներ, ինձ թվում է ավելի հետաքրքիր լիներ բացել այս բոքսերը։ Ու հասանք ամենավերջին Ատմարտինայի բոքսին։ Այնքան մեծ հույսեր եմ կապում այս բոքսի հետ, որովհետև արտաքին տեսքը շատ սիրուն է ու պարունակությունն էլ բավականին ծանր է։ Եկեք բացենք։ Վայ։ Եկեք սկսենք, լավ, եկեք սկսենք համովություններից։ Վայ, բաժակ էլ կա։ Լավ, եկեք սկսենք։ Այսպիսի հետաքրքիր պեչենիներ ելակի համով, նույնի նարինջի համը, չիպսեր, ամենահամով չիպսերն են, տաք շոկոլադ, նորից չիպս, կոռիչկաներ։ Վայ, ես բոքսը գնահատում եմ 10-ից 10։ Մի հատ էլ տաք շոկոլադ, բաժակ, Ատմարտինայից։ Հետո մատիտներ, նոթատետր, վանդակավոր։ Ույ, ամբողջ կյանքում, դպրոցական ու համալսարանական կյանքում տանել չեմ կարողացել Տողանի տետրերը։ Միշտ վանդակավոր։ Այսքանով չենք սահմանափակվում։ Ու վերջում ստիկերներ։ Այս բոքսը գնահատում եմ 10-ից մի միլիարդ, որովհետև շատ հավես էր։ Ներսում կար թե համովություններ, թե չիպսեր, թե բաժակ, թե այսպիսի նվերներ, չգիտեմ, արժանի բոքս։ Իսկ դուք մի մոռացեք հետևել էջին ու գրեք մեկնաբանություններում շարունակենք բացել այսպիսի բոքսեր, թե ոչ։